կնակը դուրս է եկել, տանը սիրան լույս է եկել, սորմի կորել վարանին, գիտես սրտիս հույս է եկել, հորա հո, ապան մատա, ապան տալու կուջուր հոտա, հորա հո, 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 հո։ Շրավի պենչն կերան, չընդուն միջոտ հացն բերան, թաթականի շիրին մատին, փրթշ կոտին եղբոր վաչին, հորա հո, ապան մատա, ապան տալու կուջուր հոտա, հորա հո, հո, հո։ Էն հենք խուխեն մծտուվս, գլխը տակ էս պերցտուվս, էսքան զուլում դարդի մաչին, դլվես կանաչ քեզ ձդուվս, հորա հո, ապան մատա, ապան տալու կուջուր հոտա, հորա հո, հո, հո։ 1927-ին էր։ Արցախ աշխարհի Խանցքը գյուղում 70-ամյա վարպետ Արտեմի օջախում ծնվեց իններորդ զաւակը, անունը դրեցին Գուրգեն։ 100-ամյա պապը Գրիգոր Ապերը, որը պիտի աշխարհին հրաժեշտ տար 124 տարեկանում, զարմանալու բան չուներ։ Այս աշխարհում 80 տարեկանում էլ կարելի է հայր դառնալ, կարևորը ցանկությունն էր։ Սոնանանը քթի տակ ժպտաց, իբր ինչ է եղել որ։ Իսկ վարպետ Արտեմը պինդ տղամարդ էր, գործը քարի հետ էր, քարը դառնում էր տուն, նախշ, տառ։ Մուրճը պարապություն չուներ, բանում էր։ Ծնվեց վարպետի իններորդ զարմը, որպեսզի տունը դառնա երգ, քարը դառնա երգ, որովեն։ Դարդը սրտես փոշատվալ, բլես բոյը շոշատվալ, ով էր չդար բոյից շոշը, հույտից կնար սրտես փոշը։ Հռնի ապան մենակալալ, դարդը սրտեն տենակալալ, էդից բուրդան բոյ քշեցեր, դարդը սրտաս տեն քշեցեր։ Ջվար ընկալի հեսապան, կախ կտային լծեն կապան, վերին բալանս դեմաչին ասի, հո, հո, խումար լաչին, դե հոր ապում բալա, ըսորեկուց հեսակալա, տեն տարոնք էդ ախպերը, մհենք դարդնա մեր ախպերը։ Ձերկե ջվադը ճապկե, ապեն չտի սեզանը, մաշկեն բուրդան ցավ կտա, էդ ապահում խեզանը, հորա ապրմադաղ, ապունդալու կուջուր հոտաղ, հորա հո, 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 հո։ Էս նորել է նոր գյուկա, մեր արտն էլ նոր գյուկա, արտի իշխան էլ քարչինի, կեմ խուրշնավ նոր գյուկա, հորա հո, ապանմադաղ, ապունդալու կուջուր հոտաղ, հորա հո, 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 հո։ Իրիքնակը մարգը փռնե, սարեն կամեն պարկ փռնե, տոնք կինան եզնը խառնը, հնդին թողացորեն տառնը, հորա հո, հո, ապամատաղ, ապունդալու կուջուր հոտաղ, հորա հո, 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 հո։ Ես 6 տարեկանից հոտաղ եմ եղել և ամեն օր իմ թևը քսած եղել եզանուսին։ Այսպես, որովհետև երգի մեջ մի քառյակ կար, ասում է, «Ջվարան կանե հեսա ապան, կախ կտային լծեն կապան, վրին բալանս դեմաչին», ասել, «Հո, հո, խումար լաչին»։ Իմ մշակ, իմ հորեղբոր տղան էր, ինձ շատ էր սիրում։ Եվ որպես ես լծից չընկնեմ, կողով էր արել, այդ ջվարանն արել էր, սամից կախել, ինձ դնում էր մեջը, ես նստում էի այսպես ծալպատակ նրա մեջը, էս ձախ ձեռքս գցում էի եզան, էն խումար եզան ուսով, այս մեկով էլ վերցնում էի էն ճապկի ճպատը, որ ուղղակի իսկական մետաղի պես չորանում էր, մետաղի ճկունություն և մետաղի բան էր ստանում, հատկություններ էր ձեռք բերում։ Եվ երբ իմ իմ այդ հորեղբայրը ասում, «Մա տղան իմ, Գուրգեն, Գոգո, ձեռքը ջպած ու չոպկը, եմա տղան իմ, ղիմիս չանիս, եզանը պնտխիս, բուրդամաշկին ցավ կտա, գիտես, չէ, խոյ չտայ, ապա համեր խոյ չտայ, ապա համա տղան իմ»։ Տարվա եղանակների մեջ շատ եմ սիրում աշունը, շատ, շատ, սքանչելի աշունը, հրաշք է աշունը։ Այ հենց այս աշուն, որ ես հիմա տեսնում եմ, աշունը շատ բան է տալիս մարդուն, մեր մարդկանց։ Նախ, վերջապես այդ մառաններ աշնանն է լցվում, այդ մրգաքաղը, այդ գույների խաղը, այդ հրաշքը, որ կատարվում է մեր աչքերի առաջ, ու թե որտեղից է բնությունը այդքան գույներ հավաքում, որոնում, նորից մի գեղեցիկ գարուն ստեղծում, գարուն ստեղծում ձմռանը տանելու համար, որպեսզի մի հրաշք գորգ է ստեղծում, որպեսզի ձմռան ոտքերի տակ տանի քրքրի։ Ափսոսանքի մեծ խտացած զգացումներ եմ ապրում, շատ մեծ ցավ եմ ապրում, զգալով, որ ինձ թվում է, թե ահա այս իմ հարազատը պիտի գնա եւ այլևս էլ չի գա, ասենք թե էլի, կորցնում եմ ես նրան, իմ հարազատին կորցնում եմ ես։ Ասենք թե ես աշունից հետո ես էլ իմ կյանքի ձմեռն եմ ապրում։ Այս պահին ամեն մի մարմարող աշուն, կարծես թե իմ կյանքի աշունն է, կարծես թե իմ կյանքի վերջին օրերն են, օրերն են հոլով։ Ահա, եւ ձմեռ կլինի, եւ ես այլևս չեմ լինի։ Դու հայոց դպրութեան նահապետ, մեր Արցախ աշխարհի ոգու զարդ, դու դարեր մեր հոգում մեծետ, մենք քեզ հետ միշտ կանգուն հպարտ, հոշոտված մեր մուրազ ամրաց, հոշոտված մեր երազ ամրաց, մեր հոգու անգին մաս ամրաց, մեր այգու ոսկեվազ ամրաց, մեր մուրազ, մեր երազ ամրաց։ Թշնամեաց կրակի դու փրկված, ավերված սրբասիւն մեր սուլթան, մեր Սրոպեան հրաշքով դու փրկված, մեր զրկված, մեր զրկված Հայաստան։ Հոշոտված մեր մուրազ ամրաց, հոշոտված մեր երազ ամրաց, մեր հոգու անգին մաս ամրաց, մեր այգու ոսկեվազ ամրաց, մեր մուրազ, մեր երազ ամրաց։ Դու պիտի վերկերտվես մեր ձեռքով, վեմանաս, շերանաս, լեռնաս, եւ օծվես արցախյան նոր երգով, մեր մուրազ, մեր երազ ամրաց։ Հոշոտված մեր մուրազ ամրաց, հոշոտված մեր երազ ամրաց, մեր հոգու անգին մաս ամրաց, մեր այգու ոսկեվազ ամրաց։ Հոշոտված մեր մուրազ ամրաց, հոշոտված մեր երազ ամրաց, մեր հոգու անգին մաս ամրաց, մեր այգու ոսկեվազ ամրաց, մեր մուրազ, մեր երազ ամրաց, մեր մուրազ, մեր երազ ամրաց։ Ամեն ղարաբաղցի ունի իր Ղարաբաղը, եւ ամեն մի ղարաբաղցի պարտավոր է յուրովի սիրելու այդ հողը։ Ես իմ սերը իմ հողի նկատմամբ գաբրիելյանական սեր է, այսինքն իմն է, իմ յուրովին է։ Այնպես ինչպես օրինակ ես սիրել եմ իմ մորը, այդպես այս հողն եմ սիրում։ Ամեն մեկն էլ այդպես է, մոր պես իր հողը սիրում է։ Բայց որովհետև իմ մայրը ոչ մի մոր կրկնություն չէր, նա շատ հատուկ մայր էր, էլի մայր էր, բայց հատուկ մայր էր։ Ես նրան հատուկ էի սիրում։ Ահա այդ առումով էլ իմ սերը այս հողի նկատմամբ հատուկ է սիրում ինձ։ Որովհետև ես զգում եմ, օրինակ, ես գույներ եմ զգում, այս հողի վրա գույներ եմ զգում, որ ուրիշը զգալ չի կարող։ Դա շատ բնական բան է։ Եվ այդ գույները ես տեղափոխում եմ բանաստեղծությունների մեջ, իմ երգերի մեջ։ Եվ քանի որ իմ տեսած գույնը քո տեսած գույնը չէ, դրա համար էլ իմ տեսած Ղարաբաղը, իմ սիրած Ղարաբաղը քո սիրած Ղարաբաղը չէ։ Ես իմ կարոտից եմ, կարոտից եմ դասեր առնում, կարոտից եմ գալիս։ Իմ սերը ամենօրյա իմ կարոտից է գալիս։ Ղարաբաղ, իմ անուշ հող, ես որդիդ քեզ միշտ կարոտ։ Դու արև, ես քո մի շող, հայացքս ճամփիդ քարոտ։ Աշխարհում դու մի պատառ, աշխարհից սակայն սիրուն, աշխարհի անհաս կատար, աշխարհն եմ քեզնով սիրուն։ Դու մռով ու կիսասար, դու թարթար խենթ ու խնդուն, աշխարհում քեզ հավասար ես չունեմ մեկ ուրիշ տուն։ Այդ ինչքան լավ ես նստած մեր հոգում ու ականջում, որ քեզնից դեռ չզատված, մեզ նորից տուն ես։ Երբ նախնիներից ժառանգում ես շնորհքը ու վերադարձնում նախնիներին, շատ հետաքրքիր է դա։ Ուշքես տակեն վերջին փուշին, եկավ տարավ վերացնուշին, էլ մի հապուր կորեգնեն, բանաստվավ ծտել ուշին, էլ մի հապուր կորեգնեն, բանաստվավ ծտել ուշին, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք։ Ջղծներ են ջրվագած, գեցրներ են ջրվագած, էլի բանավ եմ ու տեսնակ, փյուրներ ես ջրվագած, էլի բանավ եմ ու տեսնակ, փյուրներ ես ջրվագած, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք։ Կուրկուդրավ էլ ճշանիկ, փուշիրա լավաշանիկ, ախր մինչև հիպիդիմում, դարդի ձեռքին ախվաշանիկ, ախր մինչև հիպիդիմում, դարդի ձեռքին ախվաշանիկ, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք։ Սիան բադել կենալչիկ, շաչիկ մնալ դոնգի սեմը, հալան մի նոր մեզ մհարել, մի տղալս կուլսանալ, հալան մի նոր մեզ մհարել, մի տղալս կուլսանալ, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք, աղե արկանք, մաղե արկանք, քեզանում կա, էլ ահարկանք։ Այնքան եմ սիրում իմ զբաղմունքը, իմ գործը, որ ինձ պարզապես զոհ եմ համարում։ Եվ այդ ամբողջ պրոցեսում միշտ էլ դժգոհ եմ եղել Գուրգեն Գաբրելյանից։ Ինչքան որ շատ եմ գրել, ինչքան որ, չգիտեմ, լավ եմ գրել, թե ինչ, թե վատ, միշտ էլ դժգոհ եմ եղել ինձնից։ Եվ ինձ թվում է, թե իմ հաջողության գրավականը հենց դրա մեջ է, գաղտնիքը դրա մեջ է, որ ինձ դες դժգոհ եմ եղել, ինքս մրցել եմ ինձ հետ և ինքս հաղթել ինձ։ Իմ դադիվան, իմ դադիվան, դադիվան, իմ լավիվան, իմ ցավիվան, դադիվան, իմ դադիվան, իմ դադիվան, դադիվան, իմ լավիվան, իմ ցավիվան, դադիվան։ Դու գերվել ես քարավաճառ հողի հետ, քեզ դարձրել են Քյարբաջարի դադիվան։ Դու գերվել ես քարավաճառ հողի հետ, քեզ դարձրել են Քյարբաջարի դադիվան։ Մենք հերթից ենք ահուշուկը շողի հետ, իմ գողացված չմոռացած դադիվան, իմ դադիվան, իմ դադիվան, դադիվան, իմ լավիվան, իմ ցավիվան, դադիվան, իմ դադիվան, իմ դադիվան, դադիվան, իմ լավիվան, իմ ցավիվան, դադիվան։ Սակայն մոնից Արցախը փրկել քեզ, քո դարավոր ու քարավոր հանքի հետ։ Սակայն մոնից Արցախը փրկել քեզ, քո դարավոր ու քարավոր հանքի հետ, որ քո շուքով ու հավատով գրկես մեզ, ու ղանջես սրբազան զանգի Սարիվան, Դարդիվան։ Գաբրիէլեան գերդաստանի իններորդ զաւակը եկաւ ամբողջացնելու իր ծնողների, իր քեռիների, իր մեծ պապի ու մեծ տատի շնորհները, հաւաքելու բոլոր գոյները, բիւրեղացնելու, դարձնելու 40 գիրք, արարելու երգեր, նկարներ, ստեղծելու մի յուրովի աշխարհ, մարմնաւորելու իր Ղարաբաղը, անցեալով ու ներկայով, չարչարանքով ու բերկրանքով, կորցրածով ու գտածով։ Եկաւ դառնալու մեր ներկայի նահապետը, դառնալու Գաբո աբա։ Եկաւ գրաւելու իր տեղը, իր գահը։ Եկաւ ասելու, որ իր Արտեմ հայրը ապրեց 104 տարի, իր Գրիգոր պապը ապրեց 127 տարի, իր Սոնա նանը 137 տարի։ Ես միայն մի մեղք եմ կատարել, որ ես երեխա ժամանակ որոշել էի գրել Թումանյանի պես, ապրել Թումանյանի կյանքով, ունենալ 10 երեխա, ինչպես Թումանյանն է ունեցել, ապրել Թումանյանի չափ, 54 տարի, այդպես եմ երազել։ Եւ այդ ամենից ոչինչ չի կատարվել։ Մանավանդ 10 երեխա ունենալու հարցում ես շատ մեղավոր եմ ինձ գտնում, որտեղ ես իսկապես ձգտել եմ իրականացնել իմ երազանքը, բայց դրան չեմ հասել, ուրեմն ինձնից դժգոհ եմ ես դրա համար։ Դա է մեղքը։ Վանիր, ինձ վանիր քո պատրանքը, կամ Թարթարի ձորից մուժվանի, անիր, ինձ հանիր տառապանքս, կամ խորանս մտած քուշանի։ Անիր, ինձ հանիր տառապանքս, կամ խորանս մտած քուշանի։ Ավերակով փուշը կողծրվել, խարխլում է, բայց դու անցտուն ես, օ, երկնային, ասա ինչպես վարվեմ, ավաղ չեք է տալիս սրբատունը։ Օ, երկնային, ասա ինչպես վարվեմ, ավաղ չեք է տալիս սրբատունը։ Արի կյանքով ծածկեմ ճեղքը վերքոց, և արմատ հանեմ փուշ կանաչի, թող որ նորից թնդա գմբեթը քո, զանգակատան զանգը թող ղանջի, թող որ նորից թնդա գմբեթը քո, զանգակատան զանգը թող ղանջի։ Ավերակով փուշը կողծրվել, խարխլում է, բայց դու անցտուն ես, օ, երկնային, ասա ինչպես վարվեմ, ավաղ չեք է տալիս սրբատունը։ Օ, երկնային, ասա ինչպես վարվեմ, ավաղ չեք է տալիս սրբատունը։ Գլուխ չես եղել բարի հույսի, դու մեր քիս մռովին հավասար ես, դարեր աչքը թարած լույս Մասիսին, հույսի լույսից հայցել Գանձասարը։ Աչքը թարած լույս Մասիսին, հույսի լույսից հայցել Գանձասարը։ Ավերակով փուշը կոտրվել, խախլում է, բայց դու անցնում ես, օ, երկնային, ասա ինչպես վարվի, տալիս սրբատունս։ Օ, երկնային, ասա ինչպես վարվիմ, ավաղ ճեղք է տալիս սրբատունս, ավաղ ճեղք է տալիս արծվատունս, արծվատունս։ Էն գլխից ես ամեն օր բանաստեղծության հետ եմ։ Ամեն օր ես բանաստեղծական տողի վրա աշխատում եմ։ Ամեն օր ես հին երգերս երգում եմ։ Ամեն օր մտածում եմ նոր երգեր գրելու մասին։ Եւ այս պրոցեսը ինձ պահում է միշտ դինամիկ վիճակում, միշտ շարժուն վիճակում։ Ամեն օր, ոնց որ, ասենք, ջաղացք գնացող մարդը պիտի անպայման աղուն տանի։ Եվ հետաքրքիր բան է ստացվում, որ ամեն օր գրում ես, ամեն օր չես հոգնում, ամեն օր թարմ ես զգում քեզ, լավ ես զգում քեզ։ Եվ ահա այդպես նաև երգերը։ Երգերը նույն ձևով չես զգում, օրինակ, որ ասենք, ես չեմ զգացել, որ ես 70 տարեկան եմ, երբ մտածել եմ գրել սիրո աղոթք։ Իմ վերջին երգերից մեկը, որ ես նվիրեցի իմ 70-ամյակին եւ 70-ամյակիս հանդիսությանը, ուր ներկայ եմ եղել, այդ երգով եմ բացել իմ խոսքը, զրույցը, հանդիսատեսին զգացնել տալով, որ ես ծերության մասին մտածելու երևի կարիք չունեմ։